Ձմեռնելի անսպասելի է գալու, իսկ դուք մնալու եք քաչալ անվադողերով, որովհետև ամբողջ ճաշուն այսօր վաղը անելով ծուլացակ վուլկանիզացիա գնալ, բայց այս անգամ ամեն ինչ այլ կերպ է լինելու։ Զանգում ենք 094-911-999 և վուլկանիզացիան ինքն է գալիս ձեզ մոտ։ Վարորդ 911-ի շարժական վուլկանացման ծառայությունն աշխատում է շուրջօրյա, մոտենում ձեր զանգից առավելագույնը 30 րոպեի ընթացքում և տեղում լուծում անվադողերի հետ կապված ցանկացած խնդիր։ Կատարեք ձեր մեքենայի անվադողերի սեզոնային փոփոխությունը և բալանսավորումը ձեր ուզած վայրում, բայց վճարեք նույն գինը 6-8000 դրամ, վարորդ 911 094 911 999